Այսինքն մենք մեր պարտքը գոնե մեր ընտրողների առաջ կատարած կլինենք։ Մենք կփորձենք մեր այդ գաղափարները իրականացնել։ Եվ ես ասում եմ, շատ ուղղություններով մենք տեսնում ենք, որ հնարավոր է ապահովել այդ համախմբումը առավելևս հաշվառելով այն հանգամանքը, որ ինչ անհապաղ միջոցառումներ մենք իրականացնենք, եթե վերցնենք իշխանությունը։ Հա։ Այս դրան եթևում գտնվում է չինովնիկ, ով չարշավում է իր պաշտոնը, և մենք հիմա նրան դաս կտանք։ Հայ, ես տեսնում եմ ինչ այս պահին կատարում, այստեղ փորձում են լրացնել ընդդիմության ձայնը։ Չեք ամաչում դուք, դուք չեք ամաչում, վերադարձեք ընդդիմության ձայնը, հենց հիմա վերադարձեք ընդդիմության ձայնը, ես պահանջում եմ, ես պահանջում եմ։ Լավ, լավ։ Հանրապետական կուսակցությունը այսօր քաղաքական մեկուսացման մեջ այցելել է։ Արմ Կոմեդին վերադառնում է սեպտեմբերի 15-ին, յուրաքանչյուր երկուշաբթի, չորեքշաբթի և ուրբաթ Արմ Կոմեդին։